Բարեցրել է ժողովուրդ ձեր հետ կրկին ԲԿՏ-պրոն և Կարինը, բարևի Կարեն։ Բարև ժողովուրդ։ Ժողովս, բան, մի բան արագ ասում եմ կլանի մասին ու վսյո։ Նայեք ժողովուրդ, մտնում եք կլան, անունը Kings, վայ, անունը Kings, ասենց վերևի գծիկ, տակի գծիկ, վերևի գծիկ կլան է, 90, իհի հավա 3 հոգու անել եմ, 97,000 կուբկ է, վայ մարդ համտ է թազա, դզեց, հա, 2 հոգու տեղ կալ ժողս, կարող եք մտնել ու բացի դա, ժող, ով որ մտավ ու գրեց, ես եկել եմ ԲԿՏ պրոից, ինքը կստանա այս, այսընց, նայ, ասենք ինքը ստանում այս, վայ չեմ կարա, չէ, ինքը այս որտե մեկ, այս սևուվա, այս պրոմիթե, այս, այնք, այդի բարձրանումա, ինքը դարումա ինպես, այս են, սենյոր, ու եվ որ այս, այդյապես, ու եվ որ դարում է սենյոր, դու կարաս մեմբրներին հանես, ու մենակ են մեմբրներին են հանում, ովքեր որ ասենք 10 օր, 15 օր չեն խաղացը, ոնակ, վա, միատ պանկա է, իրապե, ոնակ այստեղ են 10 օր չխաղացը, վաղը կելնի կլանից, այս երկուսը, վաղը ելնելու են կլանից, եթե չմտա Հա, այս է կտեմ, լավ ժողս, այս քանը կլանի մասին, դուք մի մորացեք մտեք, իսկ մենք անցենք մեր առաջին խաղին։ Ժողս սկսես մեր առաջին խաղը, մենք խաղում ենք ինչ-որ մեկի հետ, չգիտեմ ովը, ընդզեց, ու ես պիտի 24 կիլո անեմ սրանով, ում կատաման կարեն, սրանից եկա ուրունտ անեմ, ու ինձ պիտ կիլո անել նա պետք մենակ, արա կիլը ստարև, այի, մերը, Ես տրենք ունեղ պիգոլը, առա գնում ենք ալատեց միդի, ժողս գնում ենք մեր մյուս բանը, մյուս կարելու հետև ենց ենց ոզեց, հարսաղտ կիլեր ստարակ, երկու կիլ եմ արեք, ոնը գոլ մի խարալ, երկու կիլ եմ արեք, ժող, երկու կիլ ավել ճիշտ, ես կան արեք, ուրոն եմ տան խպում է Ա, լդարժմ, ուրա, արա լավ կարն հանգուստացի, ես այր կիլ եմ արե, լավ գնյացին ժող, ժող սկսեց մեր խաղը, եսա մեգա աշիկ պիտի բացենք, մի քիչ, չորես ինչ որ եմ, ես արդեն բացվլան, այչ ես այս 10-որդ մեգա աշիկը պիտի բացեմ, ես ակոնտը մի քիչ անբախտ ակոնտը, ես է, լավ անբախտ ակոնտը, այս է, լելի, լավ անբախտ ակոնտը, Նան որ լավն ու անբախտ իրար հետ կապշուն են, բայց իրար իրար կպտում են, իրանք իրար կպտում են, լավ անբախտ էլ են, նայ, ոպ վոգուզ եմ ամ, ոպպա, ազեմ ուղ հեմ մենակ իմ հետ էվ կալի, այ ինձ էլ է խպում, տես էր կալ խեպի ավրես, տես ար կշտացար, Ասենք լրև դեպիլ են, մեր բուլով դեպիլ ալ, խալ չգիտի։ Արա այս մեր ընգերներա դեպիլ։ Չի ջոգում արա, խաղալ նետ ու ես, ինչ գիտի խաղալ։ Այ, մինուս երկու, դզեց։ Ա, դե քիլը ստարավ, դու էլի կարեն գոնե ես մեկը ես կպան։ Ապեր, կարներ լկեզ մեզ, այչ է, ժող արը մի կիլ գոնը անեմ, մի կիլ, մի ատել կիլ անեմ, այչ է, չէ, չէ, արը, կարեն ճան, կարեն, լոս երկու զատանյամ, ասեմ արը, մի ատ բան ասեմ, դու կարող ա, Սյաժի յութուբի ականտ, ժող շանակ մենք, արեն կաղա դու յութուբի ականտ բացես, բերանդ պակի, եխի արը, ես կո ամար դում ամար, հապեց որ ժողը լիկ լայք ու լիկ պատպիսկա դնի կկանես, ասենք հասնենք 100 պատպիսկա կանես, եթե 1000 լայքել ավ կանան, պատես դու Եթե ես վի
videoi de acone, iar sunt like-le cu button. Vată sunt eu iar sunt like. Harul patpișicile cu button. Ori, ha, la harul patpișicile cu button. Nu ce ați bățum, eli, mă tumesc și metes video ne cam, ima acum. Ercusi sacă, eli. Ne, jos, de când trebuie mărăc, dar că ar băjant, care nu usă mirea să ți te recălni, ce care? Rog, iete, e vor hasan ca urba jart, e tore, care ne banal. Vach, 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 vach. Minus, da zeț. Aragarag, joc, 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 aragarag, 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 Այս Wi-Fi-ը ես ներվերս ուտում ապել կաղխմա պիզևի, ու ես զզվարդ են։ Արդը մերի էլ երկոն խեպ էր վրեն։ Ադը ես ոչ խատն էլ երկուսը մեկի վրեն հարցակվում։ Երկուսը մեկում այլ իրանց մոտ։ Ապել ես խայց հետո արի հելն ենք ես, ու ես ոչ խատ միդին, միշտ իմ մերթի մանգնում։ Ես միդին է խալ չգիտի։ Ara killer liane, Mary, do zet. Gaul, mai laiva, bune. Ar trebui e ca killer mare zbun, e cu chors killerele. Ahara. Ara joc. O să avem dosi de energie de machile spun. O să avem joc. Ora, եթե ես եթե լսվում ագոնը մի քիչ արագ ժող կներեք, պիզևի ուժեղը։ Կայն դու լսում ես։ Ատ դու զեց, ուրեմ ժողանը չի լսի, ես նաոշնիք տերով իմ համար լրված եմ։ Կինոյի ձեններն ես լսում։ Հա, չէ, պլուս, ուհ, ժող եմ, վսյո, ժող բացում ենք, ա, բայ արես մեկա շիկը չի, օրը, սարև, բալշոյն է, ալև, բալշոյն բացում, բալշոյս բոշին ա Ինչի փոքր ու բաժը բացում, ոչ մի չկա դեպքում։ Այսա մեգա յաշիկ եմ բացում, 161 հատ, 400 հատ։ Ռոբոլի վրա զատանյա ունես։ Ա, վայ չէ, բրցելա։ Քել դնեմ։ Կդնես այսի։ Ո՞վ։ Այսի։ Հա, ես սրա վրա զատանյա ունեմ, ինչքան է։ Ոն, 750 գնացինք։ Շախ։ Ճիշտ այս ամենը։ Ես պետք է 160,000 ռուն ասնեմ։ 15 րոպե ենք անելու էլի ժող։ Հենց որ ես մենակ կլեմ, այդ օրը կարող է 5 րոպե անենք։ Է, 10 րոպե անենք։ Այդ օրը 10 րոպե ենք անում, երբ որ ես մենակ եմ ելնելու։ Ասենք կարող է վաղը ես մենակ նկարեմ, չէ՞ կարեն։ Լավ, եթե լուրջ տենամ, եթե մի օր հենց որ մենակ եղա 10 րոպե առնում, բայց լիքը վիդեո։ Բայց կարող էլի մի քիչ դադարելի, մի քանի մի ամսից կամ մի քանի օրից էլի մի քիչ դադարելի, բայց էլի դուրս կգամ։ Կարող է միով մի վիդեո լինի ու այդ մենակ լինեմ։ Չգիտեմ, չեմ կարող խոստամ ժող։ Ախր գիտեք որն աստե աբդնին, աբդնին հենց։ Աբդնին։ Հա, հենց այն աբդնին, որը որ դուք ասենք ես իսկան վիդեոն նկամ 11-ն է, հեսա 12-ն առնում, դուք ասենք լուրջ ես վիդեոն սկի մի հատ լայք չի ավակի։ Մի հատ լայք դար չեք դնի բացի Կարենից։ Բացի Կարենից ու ինձ ոչ մեկը լայք չեք դնի ժող։ Ասենք քեք դուք ինձ ինստանտ վիրավորում։ Արա խնդրում եմ, ո՞նց եք ուզում նկարեմ, ուզում եք լիք սունդուկներ բացեմ, ուզում եք, եթե ուզում եք, լուրջ եմ ասում, եթե իմանեմ տենց գոնե լայք ավակեք, հաստատ էդ լայքը դնեք, լուրջ եմ ասում, մյուս վիդյոն մի երկու օրից է ելնում, ու լուրջ մեջ լիք է բանալում, յաշկ ենք բացում, լուրջ, լիքը, միալ կարգիլ յաշկ ենք բացում, նայեք ասում եմ ջող, ասենք, Սախ կեսի չատը բացում ենք, բանի, բրավլ պասի, կեսի չատը բացում ենք. Մանա ճախի մերը ռոքը պատճարով կրվեցինք։ Ի, հանքստացիլ է, կո պատճարով կրվանք։
Papa, te rog. Oh! Da! Bine, rog, scuseți mergi hafă. Care ai strâng versiunea arăcin? Are ele roză, are și șat chiar în care o vendere. Toți scăpem. Iasă pe căchirea mea mă per. Ai mă 24 sa. Îmi le toste hing. Na, el tangi e ca vres, debil e ca vcăvură. Asta e glav ca ați ori ies în drama, ne li ușa că ne rin vrea gali. Zgumen. Păi este kilot ca... Ce-mi fac? Rog, într-un am hăpi Mary. Mary. Mary, arce ce? Marte. Arce. Ara, ne scuze, n-ai gune arce ne Marte, te-ai de nei. Ne scuze, de zeri. Ar să nu cu zumin zanit. Apoi te-o mai chila nem. Tu ahpor pe slav de. Uazi. Mi chil, ară ce în chilăs. Hpec, hpec, e să-ți deu. Hai să scanem. Կան էլ ռադելի կան։ Կան ես էլ քո այդ վիդեոնը կարող եմ կան։ Արա իշքան ասի ներս գցեմ չեղավ, արա։ Ներս գցեմ ինձ են վատություն անում։ Արա ես եկելս տարավ։ Այ ինչ եկոս։ Այո։ Արա շունն էլա դաժը ին վրան է։ Այ ինչ եկոս ինձանից։ Aba, ele ca da din ea europelii. Nici ani e mare. Dacă te rămată. În jur, scuze, mă-i mergi bani. Mi-o să vară lurgi za pe ahpol pe skill tău, că li. Aba, e mai e de la kilpet. Aba, nici ani e! Șcama ți-o cuțu mare și. Ai tens, Mary! Tara chimică. Mary. Arăt! Լավ տղավարի քիլթո էլի ապա։ Ապա ինձ էլ է պետք նա։ Արա դու 3 անգամը քիլես անում, արա։ Դեն չանա բոպենից մի ասա զատանյանային ասա։ Ապա լուրջ է թե էլի քիլ չես ուղել, լուրջից էլ հելնելու եմ, ես մենակ նկարեմ ուպը։ Երկու րոպե բանը մնացի արա թոպապլի։ Արխեքի ինձ խպում էտ եմ ուզում ջոգեմ։ Կիլ, կիլ էլի, կիլ, կիլ, այդ ենց մերեք ես ես եկսպանեմ, այդ ենց մերի, մերի դու, մերի դու, դու մերի, արա էլի կիլ ստարաման ասում է, սիա, որը քանի կիլ եմ, այս պիզևի լիկ, արա տաս տարվ տասերք երջտրանք, 4 kill տվեց, 17 kill արել եմ, 3 բոյել հլը պիտի կրենք արա, կել, ժող շահանակում ենք, սկսես մեր մեզ խաղը, մեր եք արա, մերի, այս սրան ես էլ պրիմոյն պիտի խպեմ, Ես կգողանամ, ես հաճույքով։ Ես կգողանամ։
Minus. Արդեն 19 kill եմ. Մնաց 4 5 kill. 5 kill-ից մի 5 kill էլի. Խնդրեմ եմ, մի ոպե ունեմ. Մինուս, մինուս էլի. Մինուս 2 kill. Արդեն մնաց 3 kill. Մինուս էլի. Մինուս, արդեն 2 kill. Kill. Minus 3 էլի. 3. Է, մի քիլ. Արա վերջին քիլը. Որես 40 վայրկյան բոլունի շխնդրում եմ թող մի քիլ կանեմ էլի. Այս են թոնց. Այդ եթե կանեմ. Արա, Մերի. Մերի. Թող ես բայց սպանեմ էլի խնդրում եմ եբ բայց ապե Ապե չեմ կարա մի քիլ անեմ, ապե։ Լավ տղավարի լուրջ եք խոսում։ Ապե դե տենում ես, ապե թող քիլ անեմ։ Ապե ինձ համ քիլ ապես ինձ համ։ Արա մի ար քիլս գողացի։ Հելիլ։ Все жоқ сөз қанер зәйтер пкт пран ев айс дебиле стесюн аджақ